Ողբամ զքեզով հայոց ազգ։ Ազգս այնքան է տարվում առօրյա հոգսերով, որ դաժի չգիտի թե ով է պարուր սևակը։ Այս աղջկան ցույց են տալիս սևակի նկարը ու արցնում են ով է։ Տեսեք թե ինչ է պատասխանում։ Շիրազը։ Ой, կներեք, բանը։ Ой։ Ավետի Կիսակյան։ Ամիասա։ Չի խափեցի։ Ամիասա։ Չարենց նա էլի ճիշտ եմ ասում։ Չասես դուտես բաներ։ Սաշա Պելովն է։ Չէ, չէ։ Սպիտակսի Հայկոն է։ Չէ, խապեցի։ Հա, Ջոգի ով է, Ջոգի, Ջոգի, Կասանդրան է։ Ես ինչի վրա ենք խնդում։ Կներեք, բանը։ Ой։ Ավետի Կիսակյան։ Չի խափեցի։ Եսի՞մ։